Սիրելի հայրենակիցներ, Արցախը արդեն 11-րդ օրը շրջափակման մեջ է, ու այս իշխանության ներկայացուցիչները փոխանակ այդ խնդիրը լուծելու եկել են այստեղ հիմա ու ուշադրություն դաշնակցությանը մեղադրում են 2013 թվականին տեղի ունեցած սպանությունը չբացահայտելու կամ միհատել այստեղ ուշադրություն սպանությունը կազմակերպողներին չգնդակահարելու մեջ։ Խոսքը հիշեցնեմ 2013 թվականին սպանված լեգենդար ազատամարտիկ Պետրոս Խևոնդյանի, Կարոտ Մկրտչյանի ընկեր Հրաչ Մուրադյանի սպանության մասին է, որպեսզի երեսպաստության աստիճանը ուղակի պատկերացնեք, հերիք չի 4 տարի իշխանության են ու որևէ առաջընթաց չկա այս գործում, որով մենք անընդհատ հետապնդում ենք, միապել դիմադրության շարժման շրջանակներում ապօրինի քրեական հետապնդում են ձեռնարկել ընտանիքի միակ խնամակալ Մուրադյանների ընտանիքի միակ խնամակալ Հրաչ Մուրադյանի որդու նկատմամբ, Գևորգ Մուրադյանի նկատմամբ 3 ամիս ապօրինի զրկել են ազատությունից, ու այդ 3 ամիս ապօրինի զրկելու պարագայում էլ 3 ամսվա ընթացքում պարբերաբար ծանոթություններ են ուղարկել, որ այդ մարդը մասնակցի երամսյա հավաքներին։ Ես այս մարդկանց դեմքը, մեր քաղաքացիները պիտի իմանան, որ իրենց հետ եթե նման բան պատահի, այս մարդիկ գալու են ու իրենց հարազատներին ասելու են, բա բացահայտեք ու գտեք այդ մարդկանց ու գնդակարեք։ Ես մենակ հույս ունեմ, որ Սոնա Մնացականյանի ընտանիքին չեք այցելել ու հայրիկին խորհուրդ չեք տվել բացահայտել Նիկոլ Փաշինյանի Շարասյանի հետևանքով մահացած Սոնա Մնացականյանի ընտանիքին չեք այցելել ու չեք խորհուրդ տվել հայրիկին բացահայտել սպանությունը կամ էլ պատժել գտնել ու գնդակարել սպանությունը կազմակերպողին։ Նախ 12-րդ օրն է, նախ 12-րդ օրն է, երկրորդը խնդրում եմ մի շահարկեք մարդկանց անուններ և հանգստացեք մի հատ, երկրորդն էլ եթե այդքան ուզում եք գնաք, գնացեք Պողոս Պողոսյանի բարեկամներին և փորձեք հասկանալ, թե ով է հրաման տվել սպանել այդ մարդուն պրիվետ ռոբ ասելու համար։ Խոսալուց հիշեք, որ այնքան բան կասելու, որ կարող է մինիս չհերիքի, էլի։ Վահագն Ալեքսյանը, ի՞նչ։ Այսօր վանը հիշվում ա ու ձայնագրվում ա, հանգիստ եղեք, Վահագն Ալեքսյանը։